Դեզանից յուրաքանչյուրի արժանի ապրել հարուստ և զարգացող քաղաքում, ունենալ աշխատանք և վստահություն երեխաների վաղվա օրվա հանդեպ։ Ես ուզում եմ նոր շունչ տալ Գյումրիի տնտեսությանը, դարձնել քաղաքը արտաքին ներդրումների համար առավել գրավիչ։ Ես կարող եմ գամել կառավարության ուշադրությունը դեպի Գյումրին և գյումրեցիները։ Ընտրիր զարգացող և կայուն ապագա։ Կանգնիր իմ կողքին և քայլենք միասին դեպի մեր երազած Գյումրին։ Արման Սահակյան, գիտեմ, կարող եմ, կանեմ։ Դու նվիրյալ ես, դու վաստակում ես, քեզ նկատում են, քեզ վստահում են, քեզ հավատում են։ Մարտուն Գրիգորյան։ Գրիգորյան Մարտուն Կամոյի քվեաթերթիկում առաջին։ Դեզանից յուրաքանչյուրի արժանի ապրել հարուստ և զարգացող քաղաքում, ունենալ աշխատանք և վստահություն երեխաների վաղվա օրվա հանդեպ։ Ես ուզում եմ նոր շունչ տալ Գյումրիի տնտեսությանը, դարձնել քաղաքը արտաքին ներդրումների համար առավել գրավիչ։ Ես կարող եմ գամել կառավարության ուշադրությունը դեպի Գյումրին և գյումրեցիները։ Ընտրիր զարգացող և կայուն ապագա։ Կանգնիր իմ կողքին և քայլենք միասին դեպի մեր երազած Գյումրին։ Արման Սահակյան, գիտեմ, կարող եմ, կանեմ։ Մարտուն Գրիգորյան, մեր թիկունքին ժողովուրդն է։ Դու նվիրյալ ես, դու վաստակում ես, քեզ նկատում են, քեզ վստահում են, քեզ հավատում են։ Մարտուն Գրիգորյան։ Ազգային ժողովի պատգամավոր թե 34 ընտրատարածքում պատգամավորության թեկնածու Մարտուն Գրիգորյանի քարոշչական արշավն իր ակտիվ ընթացքի մեջ է։ Պատգամավորն այս անգամ հանդիպեց Պոլիգոն թաղամասի բնակիչների հետ և խոսքը սկսեց նրանից, որ 5 տարի առաջ համակաղաքացիների վստահությամբ ինքը դարձավ խորհրդարանական, բայց շատերն անհանգստություն ունեին կապված իր երիտասարդ տարիքի հետ։ Թեկնածուն հավաստեց, որ այսօր կրկին ընտրողների առջև է կանգնած, բայց իր թիկունքում ունի հսկայածավալ աշխատանք։ Դերեն ժամանակ, երբ որ ես իմ թեկնածությունը առաջադրեցի, պատգամավորության թեկնածությունը, շատ-շատերը կասկածով էին մոտենում այդ հարցին, թե չի ստացվելու, երիտասարդ է, չի կարողանալու։ Հաղթանակով ապացուցեցինք, որ անհնարին բան չկա։ Դրանից հետո մարդիկ հույսերը դրել էին, որ ես որպես պատգամավոր չեմ կարողանալու կայանալ, չեմ կարողանալու աշխատել։ 5 տարիների ընթացքում մենք ցույց տվեցինք մեր աշխատանքով, ապացուցեցինք, որ լավ էլ կարող ենք, շատ շատերից է, շատ շատ փորձառուներից է, շատ ենք արել ու լավ ենք արել։ 2009 թվականին, բոլորդ հիշում եք, ես անդամակցել եմ Պարգևաճ Հայաստան կուսակցությանը։ 2009 թվականին, երբ որ ես մտել եմ Պարգևաճ Հայաստան կուսակցություն, պարոն Ծառուգյանի առաջարկությամբ մոտ 15-20 օր հետո պարոն Ծառուգյանը այցելել է Գյումրի քաղաք, Շիրակի մարզ և ինձ նշանակել է ամբողջ Շիրակի մարզի Պարգևաճ Հայաստան կուսակցության մարզային խորհրդի նախակա։ Ուրեմն, այս կյանքում ոչ մի բան պատահական չի լինում, ժողովուրդ։ Այդ ժամանակ էլ մարդիկ մտածում էին, թե լավ, պատգամավորը մի կերպ կարող է աշխատել կամ աշխատեց, բայց մարզային խորհրդի նախակա ամբողջ կուսակցությունը մարզի կառավարել, կարգավորել, կարգ ու կանոն ստեղծել ու վարկանի շաբաղվել, դա մեզ չի հաջողվելու, քանի որ մենք քաղաքական մեծ փորձ չունենք։ Մենք դա էլ ապացուցեցինք, որ էլի անհնարին բան չկա, եթե կա աշխատանք, եթե կա ճիղ, եթե կա ճիգյար մարդու մեջ, եթե մարդ աշխատող մարդ է, անհնարին ոչինչ չկա։
Այս պայտրությամբ Շիրակի մարզը համարվում է բարգավաճական մարզ։ Մարտուն Գրիգորյանը խոսեց նաև Վարգավաճ Հայաստան կուսակցության Շիրակի մարզային խորհրդի աշխատանքների և կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանի այս մարզում կատարած ներդրումների մասին։ Սիրելի գյումրեցիներ, դա մեր աշխատանքի շնորհիվ է, դա մեր քրտնաջան ամենօրյա աշխատանքի շնորհիվ է, դուք լավ գիտեք, պատահական ոչինչ չի լինում։ Պարոն Ծառուկյանի կողմից մեր մարզում 2 տարվա ընթացքում 700,000 դոլարի ներդրում է արվել իր բարեգործական հիմնադրամից։ Այն ինչ խնդիրներ, որ մենք ներկայացրել ենք պարոն Ծառուկյանին մեր մարզի հետ կապված, մեր մարզին հուզող, չի եղել այդպիսի մի հարց, այդպիսի մի դեպք, որ մենք պարոն Ծառուկյանին դիմենք, որ մեր մարզի համար, մեր քաղաքի համար պետք է այս աշխատանքը կատարել, ու պարոն Ծառուկյանը մեզ ընտրած չկնա, պարոն Ծառուկյանը չաջակցի, չֆինանսավորի, ու մենք դրա համար շնորհակալ ենք։ Ժողովուրդ ջան, մենք պատրաստ ենք, մենք ցանկություն ունենք աշխատելու։ Ես և Պարգավաճ Հայաստան կուսակցությունը պատրաստ ենք Շիրակի մարզում շարունակելու, Գյումրի քաղաքում շարունակելու մեր աշխատանքը, պատգամավորական քաղաքական աշխատանքը։ Այսօր ժամանակն է, որ պարոն Ծառուկյանը մեզ վստահել է, մեր խնդրանքներին ընդառաջ է գնացել, ինչ հարցեր, որ ներկայացրել ենք պարոն Ծառուկյանին, պարոն Ծառուկյանը մեզ ընդառաջ է գնացել, ֆինանսավորել է այդ հարցերը, այսօր ժամանակն է, որ ժողովուրդ, մենք այդ ամեն ինչի պատասխանը տանք։ Շատ դժվար է, երբ որ աշխատում ես, անում ես, տալիս ես, ներդրում ես անում ու վերջում պատասխանը չես ստանում։ Այսօր մենք պետք է հասկանանք, մենք պետք է տեսնենք, 5 տարի է անցել նախորդ ազգային ժողովի ընտրություններից։ Յուրաքանչյուր գյումրեցի իր աչքի առաջ է եղել, թե մարզում, քաղաքում ինչ է եղել, ով է ակտիվ եղել, ով է աշխատել, ով է մշտապես ժողովրդի հետ եղել, ժողովրդի մեջ եղել, ով է 5 տարի անցել վերջի 1-2-3 ամիսներին եկել, ակտիվացել, դարել են բարերարներ, բարեգործներ, քաղաքի լավը ուզողներ, քաղաքի համար բանանողներ, այսօր ժամանակին ինձ մեղադրում էին ցուցամոլության մեջ, որ ինչ անում է, ցուցադրում է քաղաքում, ինչու է ցուցադրվում, անում եք, ձեր համար արեք, մեկ ցուցադրեք, մենք տվել ենք դրա պատասխանը, որ սա արվում է, որպիսի մյուսներն է տեսնեն, մյուսներն է ակտիվանան, մյուսներն էլ մենք լավ հասկանում ենք քաղաքական մենակ ընտանիքներում չէ, որ կա այդ խանդը, նախանձը, քաղաքականության մեջ էլ կա այդ նույն խանդը, այդ նույն նախանձը։ Հանդիպման ավարտին Պոլիգոն թաղամասի բնակիչները նշում էին, որ Մարտուն Գրիգորյանն իրենց համար նոր մարդ չէ, եւ որ ամենակարևորն է, նա իր 5-ամյա գործունեությամբ արտարացրել է համակարգախացիների սպասելիքները։ Նա շատ լավ մարդ է։ Ես վստահ եմ, որ ինքը կընդդրվի, անպայման կընդդրվի։ Մարտուն Գրիգորյանը այն ամենը, ինչ որ անում է, իշա ժողովրդի անում։ Ես իմ խեղճի ձայնը տալիս եմ Մարտուն Գրիգորյանի օգտին, քանի որ իմ խեղճի ձայնը մեջ խոսում է գյումրեցու թասիբը։ Մենք միշտ էլ ուզեցել ենք, որ մեր քաղաքի ծեղնի, մեր պատգամավորը Գյումրու լավ ու վատը, դարդ ու ցավը գյումրեցին գիտե։ Դրսից եկած ինչ պետք է կարողանա մեր դարդու ցավը հոգալ։ Հավելենք, որ պատգամավորության թեկնածու Մարտուն Գրիգորյանի հետ հանդիպմանը ներկա էին նաև ԵԱՀԿ դիտորդները, ովքեր հետևեցին հանդիպման ամբողջ ընթացքին, իսկ վերջում առանձնազրույց ունեցան գործող պատգամավոր Մարտուն Գրիգորյանի հետ և նրանից տեղեկացան այս ընտրատարածքում տիրող իրավիճակին։ Մարտուն Գրիգորյան, ընտրենք մերին, մեր Գյումրեցուն։ Դիզայնը յուրաքանչյուրը արժանի ապրել հարուստ և զարգացող քաղաքում, ունենալ աշխատանք և վստահություն երեխաների վաղվա օրվա հանդեպ։ Ես ուզում եմ նոր շունչ տալ Գյումրիի տնտեսությանը, դարձնել քաղաքը արտաքին ներդրումների համար առավել գրավիչ։ Ես կարող եմ գամել կառավարության ուշադրությունը դեպի Գյումրին և գյումրեցիները։ Ընտրիր զարգացող և կայուն ապագա, կանգնիր իմ կողքին և քայլենք միասին դեպի մեր երազած Գյումրին։ Արման Սահակյան, գիտեմ, կարող եմ, կանեմ։ Մարտուն Գրիգորյան, ընտրենք մերին, մեր Գյումրեցուն։ Գրիգորյան, Մարտուն, Կամոյի,
քվյաթերթիկում առաջինը։